Քո ասես մաշկի վրա զգացել եմ, որ չկա։ Եթե մեր աշխատանքը նորմալ տարվեր մեր ընդդիմության կողմից, 7 տարու տեղը կլիներ 2 տարի։ Ես ասեմ ձեզ իմանաք։ Պարզապես 7 տարվա ընթացքում մարդը ինքնուրույն եկել է եզրակացության, որ այս մարդը ոչ թե խաղաղություն է բերում, այլ նոր պատերազմ է բերում։ Սա է իրականությունը։ Էս սա իրականությունն է, որ պետք է մենք հաշվի առնենք։ Այսինքն կարելի ասել, որ այս իշխանությունը 100% կարող եմ ասեմ փոխվելու է։ Ամենաուշը 26 թվականին փոխվելու է, հեռանալու։ Ինչքան էլ Մեծ Բրիտանիան որոշի, Աննա Հակոբյանը շանս չունի։ Ոչ մի Մեծ Բրիտանիա, ոչ մի այլ երկիր չեն կարող ազդել մարդկանց տրամաբանության մտածողության վրա։ Իրանք կարող են որոշակի կոնյունկտուրային ինչ-որ այլ ազդեցության, բայց ֆունդամենտալ, այսպես ասած, միջուկային մակարդակի ազդել մարդկանց տրամադրությունները հնարավոր չէ այլևս։ Սա է իրականությունը, այսինքն այդ իրականությունը պետք է եւ դրա մասին գիտի արդեն եւ իշխանությունը, եւ քաղաքական վերնախավը, եւ դրսի շրջանակները, բոլորը արդեն գիտեն։ Եվ մենք պետք է